Իրես մեր ամբողջ կյանքի անելիքն է բացահայտել Աստծուն եւ բացահայտել ինքներս մեզ։ Այո։ Որովհետեւ մենք պիտի վերցնենք Աստծուց այն ինչը որ մերն է։ Մեզ է պատկանում։ Դու գիտես որ դու լիքը բաներ ունես Աստծո մոտ։ Դու գիտես որ Աստված երազանքներ ունի քո համար։ Երազանքներ, նպատակներ ունի ամեն մեկիդ համար, եւ կապ չունի թե դու որ տարիքում ես։ Ես հավատում։ Եսա ամեն։ Համաձայնվիր նրան։ Եթե դու հավատում ես, որ դու անելիք ունես, եթե դու հավատում ես, որ Աստված քո համար նպատակներ ունի, մեն դու պիտի փնտրես, դու պիտի գտնես, դու պիտի դա ունենաս, դու պիտի ձգտում ունենաս, որպեսզի դա Աստծուց վերցնես։ Ասա ինձ հետ միասին, իմ բաժին օրդությունը իմնա։ Իր ձեռքը քո վրա եւս մեկ անգամ ասա, իմ բաժին օրդությունը իմնա։ Ինձ ա պատկանում։ Հալելույա։ Ինչպես ենք մենք դա վերցնելու։ Այո, ես այսօր կխոսամ դրա մասին։ Այսօր կխոսամ հենց այս թեմայով, որ իմ բաժին օրդությունը դա իմնա։ Ես ուզում եմ, որ դու գիտակցես քո ժառանգության համար ու տեր կանգնես նրան։ Պողոս առաքյալը կասի Եփեսացիներին, ասում է, ես աղոթում եմ, որ բացվի ձեր միտքը, բացվի, որ դուք հասկանաք ձեր ժառանգությունը Քրիստոսում։ Մենք պարտավոր ենք հասնել նրան, ինչը որ մերն է, եւ տեր կանգնենք նրան, ինչը որ մերն է։ Դու ունես քո լավագույն բաժինը, որին պիտի ձգտես, հասնես, նվաճես, դա քոնն է, տիրես, ինչու ոչ խլես, օկես, այո, ես ուզում եմ հենց դրա մասին այսօր խոսամ, հենց այս թեմայի մասին։ Գիտես, հենց այնպես նստած ոչինչի մենք չենք հասնի։ Մենք այս շաբաթ ունեցանք, չէ՞, պարգևների դպրոցը, ովքեր որ կային, ես մտածում եմ օրտված եք։ Երեքշաբթի օրը բաց դաս էր։ Եվ այնտեղ մի միտք ես ասեցի, որ մարդիկ մտածում են, ուզում են շատերը, որ իրենց տանը նստեն այդ ճոճվող աթոռին ու երազեն պարգևների մասին։ Աստված տա քեզ, որ ինչ անես տանդ նստած, ոչ, Աստված ասում է դուրս արի, նվաճի, վերցրու, որպեսզի օգտագործես։ Մենք պիտի կարողանանք դուրս գանք մեր մտածելակերպի վրանների մեջից, որպեսզի տեսնենք։ Աբրահամն է նստած իր վրանում, ասում է, չեմ տեսնում, Աստված ասում է, սխալ տեղում ես նստած, եղբայր, դուրս արի քո վրանից։ Այմա նայի երկինք, վրանները հասկանում ես, ծածկում է մեր միտքը, մեր մտածելակերպը, մեր տեսողությունը սահմանափակ է դարձնում։ Եվ որ մենք ինքներս մեզ մցնում ենք այդ վանդակի մեջ, ինքներս մենք ենք մեզ մցնում, է։ Այդ վրանների մեջ Աստված ասում է, սխալ ես նայում, սխալ ես տեսնում, սխալ ռակուրսից ես նայում։ Բայց ինչպես ձգտել, ինչպես վերցնել մի բան, եթե չգիտես։ Ինչպես ձգտել մի բանի, ինչպես վերցնել մի բան, եթե դու չգիտես։ Ես ինչպես, մի քիչ առաջ ասեցի, Եփեսացիներին ուղղված նամակի մեջ, ես աղոթում եմ, որ Աստված բացի ձեր մտքի աչքերը, ձեր միտքը բացի, որպեսզի կարողանաք հասկանալ ձեր ժառանգությունը Սուրբերում։ Ես ուզում եմ, որ դու թե հոգևոր աշխարհում, թե ֆիզիկական աշխարից վերցնես այն, ինչը որ քոնն է, ավելին ունենաս, քան թե ունես։ Եվ սա ասելով ես առաջինը ինձ եմ քարոզում։ Դա բոլորիս է ուղված, սիրելիս։ Ինչքան որ մենք ապրում ենք այս երկրի վրա, մենք ձգտելու եւ վերցնու տեղեր ունենք։ Որ ձգտես, առաջանաս ու շարժվես։ Հիշում ես, մարդը հենց ստեղծվեց, դրվեց պարտեզում, եդեմական պարտեզում, Աստված ինչ ասեց, տեր կանգնիր քո ունեցածին։ Ոչ միայն տեր կանգնիր, այլ զարգացրու, աճի, մեծացրու, որտեղ ասես շատացեք, մեծացեք ու տեր կանգնեք նրան, ինչը որ ձերն է, եւ ավելին արեք։ Հալելույա։ Եվ օրդությունը մի բան է, որը որ քոնն է։
Ասա օրհնությունը իմնա։ Ասա դա իմ բաժիննա։ Գիտես ինչ նշանակում օրհնություն բառը։ Դա եբրայերեն այսպես հնչում՝ բարահա կամ բարահա, որը նշանակում է կրկնապատկում։ Օրհնությունը ինքը կրկնապատկվում է։ Օրհնություն նշանակում է կրկնապատկվել, ավելացնել, շարժվել, միշտ ընթացքի մեջ լինել։ Այսօ խոսքը միտեղ կասի, ով կանգնած է, թող զգուշ լինի, որ հանկարծ չընկնի։ Եվ այս հայտությունը իմ համար իմ կյանքի մեջ, գիտես ինչ խորնա դաջված, ես մենք անգամ հարց տվեցի, Տեր, ինչ վատ բան կա կանգնելու մեջ։ Ով մտածում է, որ կանգնած է, թող զգուշ լինի, որ չընկնի։ Եվ Տերը, գիտես, պատասխանեց, ասեց, ես ձեզ չեմ կանչել կանգնելու և կանգնած մնալու։ Ես ձեզ կանչել եմ կանգնելու և սլանալու, կանգնելու և քայլելու, կանգնելու և գնալու, առաջանալու, ավելացնելու, կրկնապատկվելու, դրա համար ով կանգնած է, զգուշ եղիր, որ քո հաջորդ քայլը ընկնելը չլինի։ Այստեղ մենք պիտի զգուշ լինենք, որովհետև նորից եմ ասում, երեք այստեղ երեք հրաշալի աղոթք ունեցանք, ով որ այստեղ է, ես գիտեմ ինքը օրհնված է, լցված Տիրոջ հոգով, հրաշալի աղոթքեր երեք։ Ես մի բան եմ նկատել, Աստված ջրերը սկսում է խառնել, թարմություն է ինքը բերել ամեն ինչի մեջ, և աղոթքը ինքը նույնպես, դա ծառայություն է, այստեղ աղոթքի ծառայությունը, և աղոթքը նույնպես ճանապարհը, որով մենք թարմանում ենք, լցվում ենք Տիրոջ զորությամբ։ Եվ գիտես, ես երեք ինչ էի այստեղ ասում, որ մեր պարտությունները միշտ էլ մեր հաղթանակից հետո է գալիս, որտեղ մենք հաղթում ենք ու թուլանում ենք, հաղթում է մարդը ու թուլանում է, և հետո դրանից հետո գալիս է չարը, որպեսի հաղթանակը գողանա։ Ինքը պարտվածից ինչ վերցնի, պարտվածը նրան հետաքրքիր չի, մեռածից ինչ վերցնի, մեռածը նրան հետաքրքիր չի, ինքը միշտ էլ գալիս է այն, գիտես ինչի վրա, այն ինչ որ դու հաղթում ես, ինքը սպասել գիտի, սպասում է մի պահ, հենց թուլանում ես, ինքը գալիս է։ Միշտ էլ սպորտի ասպարեզում ձեռնոց են նետել չեմպիոններին։ Այն ծույլիկներից ինչ վերցնի։ Ասինքն իմ քաշայինը չի, ես գնամ այդ ինչ մարտն չեմ, այնքը միշտ ձգտում են այն առաջի տեղին, այն չեմպիոններից վերցնեն, չեմպիոններից խլեն, որտեղ նրանք հաղթած են։ Ամեն։ Հանկագինս մենք պիտի ավելանանք, շատանանք և զորանանք և ընթանանք առաջ։ Ունես, եթե ունես, ավելացրու։ Իսկ եթե չունես, ուրեմն փակվիր քո սենյակում և ահաղակիր միջև որ Տերը քեզ կտա։ Քո բաժինը միջև որ դու կհասկանաս, միջև որ դու կիմանաս իմ քո անելիքը Աստծո մեջ։ Աստված քեզ հենց այնպես պարապ տեղը չի ստեղծել։ Դու անելիք ունես, հասկանում ես։ Դու ժառանգություն ունես, հասկանում ես։ Դու մեծ բաժին ունես Աստծո երազանքի մեջ, և քո այդ փազլը ոչ ոք չի կարա լրացնի։ Ոչ ոք, դա քոնն է, ասա դա իմն է, ասա իմ բաժին օրհնությունը ինձ է պատկանում։ Օգիր քո բաժինը, դա քեզ է պատկանում։ Կրկնապատկիր, իրես ինչի համար, որովհետև Աստված այն մեկ ունեցող մնաս, ունեցող մեկին, ով որ չավելացրեց, ինչ ասեց, տույլ ծառա, ամպիտան ծառա, ես քեզ տվել եմ, բայց դու չավելացրեցիր։ Գիտես, այդ մեկը մեզանից չի, այդ մեկ մնասը մեզանից չի, այդ մեկ մնասը Աստծուց է, այ իսկ ավելացնելը արդեն քեզանից է, այ իսկ ավելացնելը արդեն ինձանից է։ Մնաս այն մեկը, որը որ մենք ստանում ենք, գոնե մեկը դու ունես։ Այստեղ կար մարդիկ, ով մեկ մնաս ունի, կա մարդ, ով երեք մնաս ունի, կա մարդ, ով հինգ մնաս ունի։ Թե մեկը, թե երեքը, թե հինգը, դա քեզանից չի, դա Աստծուց է։ Եվ մենք չենք կարա կանգնենք Աստծուն ու գլուխ գովանք, ասենք ես երեք մնաս ունեմ, ասի լուրջ, ես եմ քեզ տվեղ, ես չգիտեմ դու քանի մնաս ունես, ես եմ քեզ տվեղ, ես չգիտեմ ինչքանից քեզ հետո պահանջեմ, իմ տվածը։ Բայց եթե դու դա չես դնում շրջանառության մեջ, եթե դու դա չես ավելացնում, Աստված վերջում ինչ ասում,
Ամպիտան ծառա դուրս եկար դու։ Ծույլ ծառա դուրս եկար դու։ Ես քեզ տվեցի քո բաժինը, բայց դու չավելացրեցիր, դու չձգտեցիր, դու դա չկրկնապատկեցիր գոնե։ Եվ այսօր ուզում եմ նորից խոսանք մեկի մասին, ում մասին էլի խոսացել ենք այստեղից։ Հակոբը։ Իսահակի որդի Հակոբը, ով որ միշտ ձգտում ուներ ավելացնելու իր բաժինը։ Եվ այստեղից խոսել եմ այդ թեման, բայց քանի որ մենք շատանում ենք, նոր մարդիկ են գալիս, ես կուզեմ նորից մի փոքր հպանցիկ կպնեմ այդ թեմային, նորից խոսամ այդ մեկի մասին, որովհետև այդ մեկին շատ զարմացրեց։ Այդ մեկին շատ է զարմացնում ու շատ բան է ինձ սովորացնում։ Հակոբը նա օրհնություն էր փնտրում եւ նա օրհնություն ուներ, նա ստացավ օրհնությունը, բայց եթե չձգտեր ավելացնել, կրկնապատկել այն, նա չեր ստանա այն, ինչ նա ստացավ, ունեցավ արդեն իր կյանքի ավարտին, վերջում։ Հիշում ես, Հակոբը նա շուստրիությամբ, խաբեբայությամբ վերցրեց իր եղբոր Եսավի օրհնությունը, որ պիտի Իսահակը օրհներ, օրհներ Եսավին։ Եվ նա իր մոր սիրելին էր, մայրը միտք տվեց, ասեց դու գնա, և քանի որ Իսահակը տկար էր իր տեսողությամբ, նա շուստիրությամբ այդ բառը, լավ բառը, մենք ունենք հայկական, ուժան ունենք, նենք բառնա շուստրին, նա նենգությամբ, շուստիրությամբ, լավ բացատրում, կարողացավ իր եղբոր առաջնեկությունը վերցնի, տանի։ Եվ հայրը օրհնեց նրան, տնընդոց, արի գնանք Աստծո խոսքի մեջ, տնընդոց 27-րդ գլուխ, 28-29 խոսքերը։ Իսահակը օրհնելով Հակոբին ինչ ասում, թող ասված քեզ տա երկրի ցողից, երկրի պարարտությունից և ցորենի ու գինու առատություն տա։ Ազգեր ծառային քեզ և ժողովուրդներ երկրպագեն քեզ, տեր եղիր քո եղբայրների վրա և շարունակում է։ Հակոբը վերցնում է իր բաժին օրհնությունը։ Դուք ասես, բայց դա իր բաժին օրհնությունը չէ, դա Եսավի օրհնությունն էր։ Բայց Հակոբը տերականգնում իր բաժին օրհնության վրա, գիտես խի, որտեղ Աստված արդեն մոր որովայնից գիտեր, թե ով է լինելու այն առաջնեկը։ Աստված գիտեր, թե դա ում է պատկանում, Աստված գիտեր այդ երկուսի կյանքի ձգտումն էլ, թե Եսավի, թե Հակոբի, Աստված շատ լավ գիտեր, դեռ նրանք չծնված, Աստված ասեց, ես Հակոբին սիրեցի, Եսավին ատեցի։ Գիտես ինչու, որովհետև Աստված ժամանակներից դուրս է, և Աստված շատ լավ տեսնում է այն երկուսի ձգտումն էլ, և չձգտումն էլ, այն երկուսի այն ջիղը, հա, ստերժնի, այն միջուկ ստերժնի, հա, երկուսին է շատ լավ գիտեր, նա գիտեր, որ Եսավը, թե եվ ինք առաջինը ծնվեց, նրանք զույքեր էին, զույք աղբերներ էին, հորի մեջ, ուղակի Եսավը շուտ դուրս եկավ, շուտ ծնվեց, Հակոբը նրանից հետո, բայց Աստված գիտեր Եսավին էլ, որ նա պատրաստ էր մեկ աման ճաշով վաճառել իր կոչումը, իր առաջնեկ լինելու կոչումը, նա մեկ աման ապուրով իր որովայնի պատճառով, մի գուցե սրա համար ասում Պողոս Առաքյալը, որ նրանց Աստված իրենց որովայնն է։ Շատ մարդիկ իրենց կոչումը վաճառում են մարմնի պատճառով, շատ մարդիկ իրենց առաջնեկի կոչումը, իրենց դիրքը, իրենց Աստծուց տրված երազանքը վաճառում են մարմնի պատճառով, մարմնի ցանկության պատճառով։ Քանի ու քանիստ են անկել այտենց, ինչը կհաղթի հզորին, եթե չլինի, տեսնում ես, որ երկուսն էլ մարմնի հետ կապ ունի, ինչը հաղթեց Սամսոնին, եթե չլիներ Դալիդան, թե Դալիդա, ոնց հայերեն, Դալիդա, ուրսենով Դալիդա, Դալիլա, Դալիլան, հաղթեց, տապալեց, և Եսավը սրանցից մեկն էր, հասկացի, Աստված գիտեր, Աստված տեսնում է, որ այս մեկը գիտես ինքը տեր չէր կանգնելու, միևնույն այդ առաջնեկության, այդ կոչմանը, բայց ես կտամ մեկին, ես
թույլ կտամ իրավիճակ, որ այն մեկը, որը որ ոչ միայն կվերցնի, այլ ինչ կանի, ավելացնի, կձգտի, ավելացնի, ավելացնի, էլի եմ ուզում, նորից եմ ուզում, դա ագահություն չի, դա ձգտում ասիրելիս, դա բնավորության գիծա, Աստված մեր հետ աշխատելով աշխատում է մեր բնավորության հետ, եթե դու չունենաս բնավորություն, դու շատ հեշ կկործնես այդ Եսավի կոչումը, եթե միայն բնավորություն չունենաս, ինչ էր անում Տեր Իսուս Քրիստոսը, պարգևներով լողացնում էր աշակերտներին, ոչ, ինքը բնավորության հետ էր աշխատում, որ ինչ էր ասում, ասում էր, լիսի դու զորությունը ունեք, բայց հասկացեք ինչ հոգուս եք դուք, ես ձեզ զորությունը տվել եմ, բայց կարողացեք այդ պարգևը օգտագործել բնավորության հետ մեկտեղ, ես քեզ տվել եմ զորությունը, բայց դա չի նշանակում, դու կարող, երբ ուզենաս, կարող ես Սամարիայի վրա կրակիչ հասնես, ինչպես աշակերտներին ինչ ասեցին, կուզես այն քաղաքի վրա, Հիսուսին են ասում, զարմացնում եք, եղեք զարմացնում եք ինձ, ես եմ այդ զորությունը ձեզ տվել, ինչ եք խոսում, Հիսուս, կուզեք այս քաղաքի վրա, Սամարիայի վրա կրակիչ հասնենք, Հիսուս ասեց, դուք չգիտեք ինչ հոգուց եք, ես ձեզ զորություն եմ տվել, բնավորություն, հիմա սկսում ենք իրար հետ բնավորության վրա աշխատենք, ու Եսավը նա էր, ով վաճառեց կյանքի կոչումը մի աման ապուրի դիմաց. Իսկ Հակոբ այն մեկն էր, ով անհագեր օրդության հետ կապված. Նա չէր բավարարվում ունեցածով. Աստված քեզ մի մնասա տվել, սիրելիս, ջանք գործադրի, ավելացրու, Աստված քեզ օրհնելա, ավելացրու այն, ձգտիր, շարժվիր, առաջացիր, գետի նման սլացիր, ամեն ժամանակ միշտ ընթացքի մեջ եղիր. Եվ ինչ այդ կատարվում, Հակոբը իմանում է, որ Եսավը բարկացել է, դե կբարկանա, բայց ինչ կանի։ Եվ փախնում է Հակոբը իր քերուտուն, Լաբանիտուն։ Ճանապարհին Հակոբը մի երազա տեսնում, սիրելիս, Աստծո աստիճանը, հայերենով սանդուղթ, հա՞, անդուղք, ինչև ես հայերեն սովորեմ, Աստծո աստիճանն է տեսնում, լավ, նարդիվանը, հա, մեկը տասի, Իլաքյան, եվ Հակոբը տեսնում է Աստծո այդ սանդուղքը, թե ինչպես են հրեշտակները բարձանում և իջնում երկինք, իրես մի հետարքիր պահ կա, որ մի ժամանակ դա Իսրայել ժողովրդի մտքի մեջ էր, երազանքի մեջ էր, երազեր, տեսնել երկինքը բացված, բայց Հիսուս Քրիստոսով սա դարձավ իրականի մեվքո համար, Հիսուսը ինչ ասեց, այսուհետ կտեսնեք երկինքը բաց և հրեշտակներին, որոնք իջնում և բարձանում են մարդի որդու վրա, ասա մարդի որդու վրա, իրես մարդի որդու մարմինը ով է, դա եկեղեցին է երկրի վրա, դա եկեղեցին է սիրելիս, գլուխը Հիսուսն է, գլուխը երկինքն է, գլուխը Հիսուսն է, երկնքում է, մարմինը դա եկեղեցին է, և ասում է, դու կտեսնեք այսու հետ, թե ինչպես է, ինչպես են հրեշտակները իջնում եկեղեցի ու բարձանում եկեղեցուց, իջնում եկեղեցի ու բարձանում եկեղեցուց, ինչի համար, ծառայելու համար, որտեղ նրանք հոգիներ են, որոնք ստեղծված են ժողովրդին, Աստծո ժողովրդին ծառայելու համար, ասա դա ին բաժինն է, եւ Հակոբը ինչ անում, Հակոբը ուխտ անում ճանապարհին Աստծո հետ, հետարքիրը, Հակոբը օրհնված էր, արդեն ուներ հոր օրհնությունը, առաջնեկի օրհնությունը, եւ Հակոբը ծննդոց 28-րդ գլխում, 20-րդ խոսքում ուխտ անում, ինչ ասում, ասում է, եթե Աստված ինձ հետ լինի եւ ինձ պահպանի այն ճանապարհին, որով ես գնում եմ, ինձ ուտելու հաց եւ հագնելու հագուստը, եւ ես խաղաղությամբ վերադառնամ իմ հոր տուն, տեն ինձ համար Աստված լինի, եւ այս քարը, որ ես կանգնեցրի որպես հուշարձան, Աստծո տուն թող լինի, Բեթելնա, եւ այն ամենից, ինչ որ դու ինձ տաս, ես քեզ տասանորդ կտամ։ Հակոբը վերցնում է հոր օրհնությունը և ուխտի միջոցով, որ ուխտ արեց Աստծո հետ, վերցնում է նաև Աստծուց օրհնություն, ինչ արեց, կրկնապատկեց,
նա իր մեջ ասեց իմ բաժին օրհնությունը իմնա հետո ինչ որ ես ունեմ առաջնակի օրհնությունը ես ավելին եմ ուզում ես ձգտում եմ ունենալ ավելին հասնել այն ավելին ինչը ես հիմա ունեմ ավելին քան կամ այլ կերպ ասած եթե Տերը ինձ օրհնի եւ Աստված քանի տարի սկսեց օրհնել Հակոբին Լաբանի տանով այշում 21 տարի Աստված այս ուխտի միջոցով օրհնված Հակոբին սկսեց նորից օրհնել ավելացնել 7 տարի 3 հատ 7 ինքը մնաց 3 հատ 7 մեկ անգամ 7 ծառայեց հետո 1 7 Լիայի համար հետո 1 7 էլ Ռաքելի համար 21 տարի 21 տարի Աստված օրհնում էր օրհնված Հակոբին սիրելիս Եվ ինչի տեսքով, հարստության տեսքով հարստացավ եւ շատ ունեցված ուներ ձեռք բերեց Լաբանի տանը, ասված նրան հետ էր եւ օրհնում էր։ Նա ամեն ինչում հաջողակ էր։ Ինչ անում էր, ինչ ձեռնարկում էր, ասված նրա հետ էր եւ ասված նրան օրհնում էր։ Ավելացնում էր նրա օրհնությունը։ Եվ ինչա կատարվում, նա փախնում է Լաբանի տնից եւ գնում է Փորձում է գնալ իր հորտուն։ Հարուստ եւ օրհնված։ Այսպիսով Հակոբը ուներ առաջնակի օրհնությունը։ Հակոբը ուներ Աստծու ստացված օրհնությունը, բայց նա ինչ ասեց՝ քիչ է։ Ելի եմ ուզում։ Առաջանալ եմ ուզում։ Շատացնել եմ ուզում այն, ինչը ես հիմա ունեմ։ Եվ ինչա կատարվում եւ այս օրհնված Հակոբը տարիներ հետո հանդիպում է ում օրհնողին։ Դա այն ժամանակն էր, երբ նա փախնում էր իր անցյալից եւ փախնում էր իր ներկայից։ Նա պիտի գնար իր անցյալին ընդառաջ, դա Եսավն էր։ Եսավը իր եղբայրը ու խափել էր, ումից գողացել էր առաջնեկությունը, նենգությամբ։ Նա փախնում էր նաև իր ներկայից։ Դա Լաբանն էր, իր քերին, որին նույնպես ինքը ինչ էր արել, շուստրիությամբ ապաբռալ։ Ողացավ։ Մի իրավիճակ, երբ քեզ հալածում է քո անցյալը, մի իրավիճակ, երբ քեզ հալածում է քո ներկան, եւ մի իրավիճակ, որ ապագատել մշուշոտա։ Մշուշոտա։ Գիտես, քեզ ինչ է սպասվում, որտեղ անցյալում հալածանք կա, ներկայում հալածանք կա, իսկ ապագանը դու չգիտես, մշուշոտա։ Այո, Աստված թույլ է տալիս այսպիսի իրավիճակներ մեր կյանքերում, որ մենք հետ պտտվենք ու գնանք մեր անցյալի հարցերը լուծենք։ Պտտվենք ու գնանք այն ինչին, որ մենք դենգությամբ հասել ենք, այն ինչը, որ մենք ձեռք ենք բերել շուստրությամբ, խափեությամբ, մենք պիտի կարողանանք սիրելիս կանգնենք, նայենք դրա աչքերի մեջ ու եթե տեղը գալիս է ներողություն խնդրենք։ Այո, սա ուժեղ մարդու բան է ներողություն խնդրելը։ Եթե սխալվել եմ, եթե նեղացրել եմ Եսավ, եթե գողացել եմ, եթե սպանել եմ, ես պատրաստ եմ քեզանից ներողություն խնդրեմ։ Եվ Ծնադոց 32-րդ գլուխ 32-րդ գլուխ 24-28 խոսքերը։ Հրաշալի տեղ է։ Գրված է Հակոբը մնաց միայնակ։ Մի մարդ նրա հետ մարտնչեց միջև առավոտ։ Երբ տեսավ, որ չի կարողանում հաղթել նրան, կրվի ընթացքում բռնեց Հակոբի ազդրի ջլերը եւ անզգայացրեց դրանք։ Ասեց նրան. «Թույլ տուր գնա, որովհետեւ արդեն լուսացավ»։ Հակոբը պատասխանեց. «Թույլ չեմ տա, որ գնաս միջև ինձ չորսնես»։ Հարց եմ ուզում տալ, միթե Հակոբը օրհնված չէր։ Հարց եմ ուզում տալ, միթե Հակոբը չուներ օրհնություն։ Հակոբ ուներ օրհնություն, բայց ինքը հասկացավ մի բան պակասում է։ Դա իմ ներսի, իմ էության փոփոխությունն է։ Իմ էությունը պիտի փոխվի։ Միթե Հակոբը օրհնված չէր։ Հակոբ օրհնված էր։ Եվ ասես նրան, ի՞նչ է քո անունը, նա պատասխանեց նրան Հակոբ։ Այսուհետ քեզ Հակոբ թող չկոչեն, այլ Իսրայել թող լինի քո անունը, որովհետև Աստծո հետ մարտնչեցիր եւ մարդկանց էլ կհաղթես։
Միթե Հակոբը օրհնված չէր, Հակոբը շատ օրհնված էր։ Եթե ասենք օրհնված չէր, սխալված կլինենք։ Եվ եթե Հակոբը համաձայներ ունենալ միայն այն օրհնությունը, որը նա ուներ, առաջնակի օրհնությունը, այն ֆինանսները, այն ունեցվածքը, նրա իրությունը չէր փոխվի։ Եթե Հակոբը համաձայներ մնալ եւ ապրել այն օրհնության մեջ, որը ինքը ուներ, նա այդպես էլ կմնար։ Ինչ Հակոբ, նա այդպես էլ Հակոբ կմնար։ Եվ Աստված ինչ է անում, Աստված օրհնում է նրան, ոնց նա չի ասում, ես քեզ օրհնում եմ որդիակիմ, գնա խաղաղությամբ։ Ոչ, Աստված ասում է, ի՞նչ է քո անունը։ Անունը ըստ եբրայերեն մտածելակերպի էությունն է մարդու։ Հիմա ի՞նչ է քո անունը, ո՞վ ես դու։ Եվ ինքը ասում է, ես Շուստրին եմ, ես Նենգն եմ, ես Խափեբանն եմ, ես Թալանչին եմ, որ ես Նենգությամբ իմ եղբոր առաջնեկությունը վերցրեցի։ Լաբանին Թալանչին, հիմա փախած եմ ման գալիս, փախստական էր։ Ես հիմա փախած եմ, հասկացիր։ Եվ ի՞նչ է անում Աստված, Աստված ասում է, ես փոխում եմ քո անունը, ես փոխում եմ քո էությունը, ես ասում եմ, այսուհետ դու չլինես Նենգ, այսուհետ դու չլինես Շուստրի, Բրցնող, այսուհետ դու չլինես այս էությամբ, այլ այսուհետ դու լինես Իսրայել։ Դա ուխտի արդյունք է, հիշում ես, մենք ուխտ անցել ենք, երբ որ ուխտ էին անում երկու անձ, նրանք անուններով էին խառնվում, Էլ, Իսրայել, Աստծո հետ մարտնչող, որովհետև դու Աստծո հետ մարտնչեցիր, մարդկանց էլ կհաղթես, որովհետև դու չհամաձայնեցիր այն փոքր օրհնությանը, դու չհամաձայնեցիր, դու ավելին ուզեցար, դու ձգտեցիր ունենալ այդ բարահան, ինչը իր մեջ ենթադրում է ավելացում, կրկնապատկում, կրկնապատկում, ամեն ժամանակ կրկնապատկում, մինչև որ դու կհասնես քոնը։ Հալելույա։ Սիրելիս, առաջացիր, սիրելիս, շարժվիր, սլացիր և ավելացիր և կրկնապատկվիր և մի համաձայնիր նրան, ինչը դու հիմա ունես, այլ ավելին վերցրու կյանքից։ Նույնիսկ եմ ասում, եթե Իսրայելը, եթե Հակոբը համաձայներ այն օրհնությանը, որը նա ուներ, այդ ազգի պատմությունը այդպես չէ շարունակվի։ Եվ այդ ազգը կոչվեց Իսրայել մի մարդու պատճառով, որ նա չհամաձայնեց։ Նա ասեց, ես ուզում եմ իմ էությունը փոխվի, ես ուզում եմ իմ բնավորությունը փոխվի, ես ուզում եմ ներսից փոխվեմ։ Եվ այդ նոր տեր կանգնեմ այն ամենին, ինչը դու ինձ տվել ես։ Հիշիր, մինչև դու քո ներսով չփոխվես, դու չես կարող տեր կանգնել նրան, ինչը դու ունես։ Քեզ այն շատ հեշտ կարելի է գողանալ, տանել, խաբել և կործանել։ Բայց երբ այս ամենը տեղի ունեցավ, երբ, իրենց պատասխան են սկզբից է, երբ Հակոբը մնաց մենակ, այս ամենը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ որ Հակոբը մնաց միայնակ, այ հասկանում ես, ինչու է Աստված երբեմն թույլ տալի, որ դու մենակ մնաս, որպեսզի ասի, այ հիմա կարամ ես նրան բռնեմ։ Մի իրավիճակ, երբ որ դու ասում ես, ոչ ոք իմ հետ չի, ոչ ոք իմ կողքը չի, ինձ բոլորը լքեցին, թողեցին, բոլորը, ինձ ոչ ոք չի հասկանում, ինձ ոչ ոք չի օգնում, Աստված ասում է, վերջապես ես քեզ կարող եմ բռնել, այ վերջապես ես քեզ կարող եմ հասնել, փոխել քո էությունը, այ վերջապես դու կֆայմես, մարտնչես ու ինձանից վերցնես, պոկես, առաջանաս, շարժվես, սլանաս, կրկնապատկվես, ավելացնես այն, ինչը դու ունես, այ հասկանում ես, ինչի համար Աստված ժամանակ առ ժամանակ թույլ տալի այդ մենակությունը քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ, որ դու կասես, բոլորին սպանեցին, ինչպես այն մարգարեներ, բոլորին, միայն ես եմ մնացել, Աստված ասում է, տղա ջան, հանգստացիր, եւ Աստված այդտեղ է սկսում խոսալ, քո նման 7000 էլ ունեմ, ովքեր իրենց ծունկը չծռեցին բաղամի առաջ, այս ժամանակ Աստված սկսում խոսել, երբ որ դու արդեն ամբողջ սրտով ես ուզում պոկես, եւ Հակոբը բաց չէր թողնում Աստծո հրեշտակին, Հակոբը բաց չէր թողնում Աստծուն, ասում է, քեզ բաց չեմ թողի, մինչև ինչ չորթնես, մինչև դու իմ էությունը չփոխես, ես քեզ բաց չեմ թողնի, սիրելիս, բաց չթողես երբեք Աստծուն, երբեք բաց չթողես, մինչև ինքը քո էությունը չփոխի, բայց քո էությունը լրիվ փոխված կլինի, երբ որ դու արդեն երկնքում լինես, դա համար մինչև չհայտնվես երկինք, բաց չթողնես Աստծուն, մինչև դու երես առ երես չհանդիպես կենթանի Աստծուն, նրան բաց թողես, որովհետև մեր ներսի փոփոխությունը ամեն օր է,
Միշտա ամեն օր մենք քայլում ենք զորությունից զորություն, փառքից փառք, հավատքից հավատք, ամեն օր մենք շարժվում ենք դրա մեջ, եւ դրան բաց չթողես երբեք։ Եվ այո, Աստված հենց ինքը ամեն ինչ կանի, եթե դու չես բռնվում, պլստում ես, Հակոբ ես, պլստող ես, ամեն ինչ կանի քո շուրջը կմաքրի, ես թողի մենակ, որ դու վերջապես ֆայմես քո հայացքը ուղես երկինք, վերջապես ֆայմես, ասես, Տեր, ես ուզում եմ, հասա, ունեցա ամեն ինչ, ունեցա ամեն ինչ, հոր առաջնեկությունը, հոր այդ օրհնությունը ունեցավ, ունեցավ, հարստացավ, հարստացավ, ինքը ուխտ էր արել, Աստված ուխտին պատասխանեց, շատացրեց, ամեն ինչ, հասավ ամեն ինչին, ինչին ձգտում էր, բայց հասկացավ մի բան մեկա դատարկ կա, մի բան մեկա դատարկ կա, այս Աստծո էությունն է իր ներսում։ Գիտես քանի ու քանի աստղեր են հասել փառքին ու հասկացել են մեկա ունայն է, քանի քանի երկիշներ, դերասաններ, որ ձգտել են ունենալ այն, ինչին իրանք հասան ու հասել են, բայց հետո հասկացել են էս ինչ ունայն է, եւ իրանք կյանքը վերջացրել են շատ շատեր ինքնասպանությամբ։ Սողոմոն թագավորը, ով որ ունեցավ ամբողջը, ինքը իր մասին գրում ասում է, ինչ որ աշկս տեսավ, մարմինս ուզեց արձագանքես, ես ինչ չզրկեցի դրանից, ասեց, որոշեցի ինձ իմ համար այգիներ տնկեմ, պտուղից ուտեմ, սիրուն այգի տնկեց, մեզ գեղեցիկ, պտուղը կերավ, ասես լավ, ես էլ էր ունային, ինչ անեմ, արի ինձ գիտությանը տամ, իրեն տվեց գիտությանը, շատ գիտելիքներ, շատ գրքեր կարդաց, դա էլ ունային, ու քամի աշխատանք, ու վերջում մի բան հասկացավ, ինչ ա մարդուն մնում, Աստծուց վախենալ, և նրա պատվիրանները պահել, որովհետև այդ ամենը Աստված կբերի դատաստանի։ Այո, երբեմն Աստված հենց այս մենակությունը թույլ կտա, մաքրի քո շուրջը, ինչպես այն տերատեսկինը, հիշում ես, այն տերատեսկինը, բայց նա ասեց իր ներսում, ինքն իրեն ասեց, իմ բաժին օրհնությունը ինձ ա պատկանում։ Այո, նա 12 տարի վատնել էր, 12 տարի ինքը ծախսել էր բժիշկների վրա, չգիտեմ, իր ամբողջ ունեցվածքը, բայց նա, երբ որ հասկացավ, որ էլ չկա տալու, էլ իշտա, սննկացել էր, և նա ինքը իր մեջ ասեց, իմ բաժին օրհնությունը ինձ ա պատկանում, և գնաց թաքուն Հիսուսի հետևից և կպավ նրա քղանցքին, ինչ ասեցի, ես շնորհակալ եմ շատ մեր լոգոպեդուսիներից, ինքը միշտ ինձ ուղում է իմ հայրենի համար, մա հայրենի համար սեղմիր մեկ, այո, մենակ էր մնացել նաև այդ տերատեսկինը, նա վատնել էր ամբողջը, նա արնահոսում էր, և ըստ Մովսեսի օրենքի դրա այդ ոչ ոք չպիտի հաղորդակցվեր, որովհետև այն վայրը, որտեղ նա պիտի լիներ, անմաքուր էր համարվելու, որտեղ ինքը նստել այդ վայրը անմաքուր էր, պիղծ էր, և նա մենակ էր մնացի, շուրջը նա մենակ էր, և Աստված այո այդպիսի բաներ թույլ կտա մեր կյանքի մեջ, որ մենք վերջապես ֆայմենք, գնանք ու հավատքով կպնենք տիրոջ փեշերին, գնանք ու հավատքով վերցնենք մեր բաժին օրհնությունը, և նա կպավ, գնաց և դիպավ տիրոջը, և Տեր ասեց, ով ինձ կպավ, Պետրոս ասեց, վարդապետ, բոլորն են կպնում, շատ մարդիկ կան այստեղ, հրմշտոց կա, բոլորն են կպնում, ասես չէ, մեկ այնպես կպավ, որ զորություն գնաց ինձանից, մենք այդպես պիտի կպնենք և տիրոջից վերցնենք մեր բաժին օրհնությունը, ասա, իմ բաժին օրհնությունը իմն է, երբ որ մարդը ասում է, ես էլ չեմ ուզում Սիմոն լինել, ես ուզում եմ Պետրոսը լինել, ժայր, եկեղեցի հիմնող, որի վրա Տերը կկարողանա հենվել, սա բնավորություն է, թե բնավորություն չի, սա բնավորություն է, որի վրա Տերը կարա հենվի, ես նույնպես ծառայող եմ, և եկեղեց հովիվ եմ, ես շատ լավ գիտեմ, ում վրա կարող եմ հենվել, իսկ ում վրա չեմ կարող հենվել, ես այստեղ 90%, 99%-ի ճանաչում եմ, լավ թե վատ, քիչ թե շատ,
Եվ ես շատ լավ գիտեմ ում վրա հենվել։ Եվ սա նույնպես բնավորություն է, երբ որ Սիմոնը ասում է վերջ, վերջ Սիմոնին։ Այսուհետ ես ուզում եմ Պետրոս լինել։ Ժայռ, ժայռ հաստատուն մեկը, ում վրա կարաս Տեր քո եկեղեցին հիմնես, ում վրա դու կարող ես այդ հայտնության վրա հիմնել քո եկեղեցին։ Ժայռ, ում վրա կանգնելուց չես սասանվի։ Սյուն, ում հենվելուց չի ծրվի։ Եվ սա բնավորություն է իրականում, երբ որ դու որոշում ես այդպիսին լինել։ Երբ որ Սավուղը դադարում է եկեղեցի հալածել, այլ սկսում է եկեղեցի հիմնել, եւ դառնում է Պետրոս, եւ նա ասում է՝ «Իմ բաժին օրդությունը ես կվերցնեմ իմ ծառայության միջոցով»։ Երբ որ դու, սիրելիս, վերցնում ես քո բաժին օրդությունը, ուշադիր եղի հիմա ինչ եմ ասում, երբ որ դու հաստատվում ես քո բաժին օրդության մեջ, դու ինքդ դառնում ես օրդության աղբյուր։ Ինքդ արդեն դառնում ես մեկը, ով օրդնող է, ում պատճառով քո շուրջը սկսում են օրդնվել։ Անցած կիրակի ես այստեղ հայտնություն ստացա Հովթի եւ Աբրահամի մասին։ Ի փոքր խոսացի դրա մասին։ Հիշում ես։ Գիտես, Հովթը հետևեց, որովհետեւ կարծես թե նյուխ ուներ։ Նյուխ ուներ գնալ օրդնության հետևից։ Արի կարդանք այդ պատմությունը, Ծննդոս 12-ի 1-ը, 1-ից։ Տեր ասաց Աբրահամին. Գնա քո երկրից, քո ազգականներից։ Հարց եմ ուզում տալ. Միթե Հովթը Աբրահամի ազգականը չէր։ Ազգական է, թե ազգական չէր։ Աստված խոսում Աբրահամի հետ, ասում է Աբրահամ, ես քեզ օրհնելու եմ շատ, մեծացնելու եմ քո սերունդը։ Շատ եմ քեզ օրհնելու։ Ու ինչ պիտի անես, դու պիտի քո երկրից դուրս գաս, քո ազգականներին թողնես ու դուրս գաս։ Հիմա հարց, Հովթը ազգական է, թե ազգական չէր։ Ազգական է, բա ո՞նց եղավ։ Ես հարց եմ ուզում տամ հիմա Հովթին, դու ուր գնացիր։ Դես այն նյուխը, ինք ասեց, ես կգնամ օրհնության հետևից։ Եվ ասում նմանները դուր են գալիս, գիտես։ Նա զանց չարեց Աստծո խոսքը, ոչ, նա զանց չարեց, այլ նա գնաց Աստծո հետևից, նա գնաց իր բաժին օրհնության հետևից, նա կպավ Աբրահամին եւ դրանով նա օրհնվեց։ Կարդանք պատմությունը։ Եվ քո հոր տնից, այն երկրից, որ ես ցույց կտամ քեզ, ես քեզ մեծ ազգ պիտի դարձնեմ եւ օրհնեմ քեզ ու մեծացնեմ քո անունը, եւ դու օրհնյալ կլինես։ Եվ այս ամենը Հովթը լսելով ասում է, ես նույնպես օրհնյալ կլինեմ, ես նույնպես կշատանամ, ես նույնպես կզորանամ, ես կժառանգեմ այս օրհնությունը, քեզ օրհնողներին կօրհնեմ, ես էլ եմ ուզում, Հովթը ասում է, ես էլ եմ ուզում իմ բաժին օրհնությունը, եւ քեզ անիծողներին կանիծեմ, պաշտպանություն ասա, աշխարհի բոլոր ազգերը քեզանով կօրհնվեն։ Եվ Աբրահամը գնաց, ինչպես Տերներ ասել, Հովթը էլ գնաց նրա հետ։ Այն, որ Աբրահամը գնաց ըստ Աստծո խոսքի, դա նորմալ է, չէ՞։ Նորմալ է, չէ՞, այն, որ Աբրահամը գնաց ըստ Աստծո խոսքի։ Հարց եմ ուզում տամ Հովթին, դու ուր գնացիր։ Բա դու ինչ խոսքի հիման վրա, դու ինչ խոսք ունեիր այդ օրհնության նյուխը, այդ հոտառությունը, այդ բնավորությունը, Աստված ուզում է, որ մենք ունենանք մեր մեջ։ Նա իր մեջ ասեց, իմ բաժին օրհնությունը դա իմն է։ Եվ քանի Հովթը Աբրահամի կողքին էր, նա օրհնված էր։ Բայց հենց նրանք բաժանվեցին, նրա կյանքը դարձավ Սոդոմ և Գոմոր։ Քանի Հովթը Աբրահամի կողքին էր, նա ժառանգում էր, ժառանգակից էր դառնում օրհնության։ Ուշադիր եղիր, սիրելիս, եթե քո կյանքի մեջ օրհնություններ են գալիս, ուշադիր եղիր, թե ում հետ է շրջապատված, ովքեր են քո կողքին, և շարունակիր այդպես։ Բայց եթե դու զգում ես, քո կյանքը թալանվում է, դու զգում ես կորում ա քո խաղաղությունը, ուրախությունը, քո ֆինանսները, հսկիր քեզ, հսկիր ով կա քո շուրջը, ականջդ ում ես տվել, շուրթերդ ում ես բացել, միշտ հսկիր քո շուրջը, քանի օրհնված ես, մնա եւ ավելացրու, եւ տես ով ա քո կողքին, ով ա քեզ բարձրացնողը, ով ա, որովհետեւ մենք մեկս մյուսով ենք, չէ՞, բարձանում, հիվան ասեմ, մեկս մյուսով ենք ընկնում ենք,
Բայց մարդու չասես։ Այո, իրար բարձրացնողը մենք ենք, իրար գցողնել ենք մենք։ Իրար թևերը բարձրացնողը մենք ենք, իրար թև ջարդողնել ենք մենք։ Իրար ծնկերը զորացնողները մենք ենք, իրար ոտի տակ օճար դնողնել ենք մենք։ Դա մեր ազգի բերքն է, ցավն է։ Բայց Աստված եկեղեցու միջոցով փոխում է մշակույթը։ Ամեն, ասա ես կփոխեմ այդ մշակույթը։ Եվ Աբրամը պատճառ է դարձել Հովտի օգնության համար։ Հովսեփը պատճառ դարձավ, որպեսզի Եգիպտոսի պետությունը օրհնվի և Իսրայել ժողովուրդը փրկվի։ Հովսեփի պատճառով։ Դեներս միշտ ուշադրությամբ հսկեք ձեր շուրջը։ Մենք միշտ պիտի ուշադրի լինենք մեր շուրջը։ Ովքեր են մեր շրջապատում։ Ովքեր են մարդիկ։ Եվ եթե դու օրհնություն ես, դու օրհնություն ես, պատճառ դարձիր մարդկանց օրհնվելու համար, որ մարդիկ նույնպես օրհնվեն, բարձրացրու, բարձրացող եղիր։ Ես խնդրեմ, արդեն փառաբանության թիմը գա։ Ես մի շատ հետաքրքիր պատմություն լսեցի, հետո կարդացի համացանցում և կուզենամ կիսվել քո հետ։ Ով է ճանաչում Թոմաս Էդիսոնին։ Ով է լսել նրա մասին։ Թոմաս Էդիսոն։ Մի գիտնական մարդ, ով որ ստեղծել է սա, էլեկտրական լամպերը։ Եվ ես պատմությունը, որ լսեցի, հետո կարդացի, ուզեցա համեմատեմ, տեսնեմ ճշմարիտ է, թե ճշմարիտ չի, ճշմարիտ է այդ պատմությունը, այնպես որ կարող եմ ես պատմել քեզ։ Թոմաս Էդիսոնը, երբ որ փոքր էր, մեկ անգամ վերադառնում է տուն, մի նամակ ձեռքը, փակ նամակ, որը տվել են ուսուցիչները, որպեսզի կարող ես նվագել, որպեսզի տանի փոխանցի իր ծնողին։ Եվ Թոմասը բերում է տուն, այդ ծրարը մաման վերցնում է, կարդում է, ասում է, տղաս, այստեղ ուսուցիչները գրել են, որ ձեր երեխան այնպիսի հանճարում մեկն է, այնպիսի զարգացած է, որ մենք չունենք համապատասխան մասնագետներ նրան կրթելու համար։ Այնպես որ, ես ինքս եմ քեզանով զբաղվելու, որովհետև նրա մայրը ինքը եղել է ուսուցչուհի ժամանակին։ Եվ մայրը սկսում է նրանով զբաղվել, եւ հետո նա դառնում է գիտնական, մեծ լաբորատորիա ստեղծում իր տանը, հետո ստեղծում այս լամպը, էլեկտրական լամպը։ Հետաքրքիր մի բան, նրա ձգտումը շատ հետաքրքիր է։ Գիտես, նա կարծեմ 10,000 անգամ փորձարկում է։ Եվ 10,000-երորդ անգամ նոր վառվում է այս լամպը։ Եվ նա ասում է, ես գտա 9999 պատճառ, թե ինչու լամպը չպիտի վառվի։ Պատկերացնում ես, եթե նա 9999-ի վրա կանգ առնի, ասես, դա չի ստացվում։ Բայց նա ասես, պատճառներ գտա, եւ 10,000-երորդ անգամ արդեն վառվեց։ Այսպիսով, հետո նա արդեն մեծանում է, նրա մայրը մահանում է, եւ երբ որ Թոմաս Էդիսոնը սկսում է իր տան արխիվը հանել, բացել, եւ այդ նամակը գտնում է, այն նամակը, որը որ ուսուցիչները ուղարկել էին մորը, գիտես այնտեղ ինչ էր գրված, գրված է, որ ձեր երեխան մտավոր հետամնաց է։ Եվ մենք չենք կարող նրան կրթել, մենք չունենք համապատասխան մասնագետներ նրան բարձրացնելու, ձեր երեխայով զբաղվեք դուք։ Գիտես, եւ նա գրված է, որ 3 ժամ անընդմեջ լաց է լինում իր սենյակում, եւ նա գրեց իր պատմության մեջ, որ իմ մայրը դարձավ մեկը, ով հավատաց ինձ, ով չմերժեց ինձ, ով բարձրացեց իմ թևերը։ Եվ նրա մոր անուն ազգանունը նրա կյանքի գրքի պատմության մեջ ոսկե տառերով գրվեց։ Իրես կապ չունի, թե ամբողջ աշխարհը քեզ ինչ հասում, եթե կա մի մարդ, ով որ հավատում է քեզ, քո մոտ ամեն ինչ կստացվի։ Կապ չունի, թե աշխարհը ոնց է քեզ մերժել, և կապ չունի, թե մերժողների անունները ինչ են, մասնագետներ են, ուսուցիչներ են, որ ասել են, Թոմասի մոտ չի ստացվի, դա անգրագետ, այդպես էլ անգրագետ կմնա, որովհետև նա հետամնաց է, բայց ոչ, մեկը հավատաց նրան, այդ մեկը բարձրացնեց նրան, շանս տվեց նրան, ասես քո մոտ կստացվի, քո մոտ կստացվի, որովհետև դու յուրահատուկ ես։ Այդ յուրահատուկներից մեկն էր նաև Իսակ Նյուտոնը, ով շատ փակ երեխա էր,
Արօրինակ երեխա էր։ Եվ ուսուցիչները նա նույնպես չէին սիրում։ Բայց հայտնվեց մեկը, ով ասեց քո մոտ կստացվի։ Քո մոտ ամեն բան կստացվի, դու յուրահատուկ ես եւ նա դարձավ այն ինչ որ նա դարձավ։ Եթե նույնիսկ ամբողջ աշխարհը սիրելիս քեզ չի հասկանում, բայց կամ մեկը, ով քեզ հասկանում է, ուրեմն քո մոտ կստացվի։ Ուրեմն դու կթռնես։ Դարձիր այն մեկով կբարձրացնի մարդկանց թևերը։ Դարձիր այն մեկով դու պատճառ կդառնաս, որպեսզի այդ մեկը վերցնի իր բաժին օրհնությունը կյանքից։ Ասա ինքդ քեզ, այդ բաժինը իմնա։ Ասա ես կդառնամ այդ մեկը։ Գիտես, մեկ անգամ մի կին ավետարանում գրված է, որ հետևում էր Հիսուսին, Եվ նրանից հրաշք էր խնդրում, դարձավ սոննամացի կին էր, որ ասում էր, աղջիկս հիվանդ է, արի բժշկի, և գիտես նրա աշակերտները ծեփում էին նրա բերան, ասում են, մի անհանգստաց ու վարդապետին։ Բայց նա ինչ էր ասում, տուր իմ բաժին օրհնությունը ինձ։ Գիտես, եթե դու գիտես, թե դու ով ես, եթե դու գիտես, թե դու կյանքից ինչ ես ուզում, և եթե դու գիտես, թե դու կյանքից ումից ես դու ուզում, Գնա եւ վերցրու քոնը, սիրելիս։ Եվ նա բղավում էր, ասում էր, ողորմիր իմ աղջկան, եւ գիտես ովքեր էին ծեփում նրա բերանը, Հիսուսի շրջանակը։ Հիսուսի աշակերտները, առաքյալները ասում են, հեռու գնա, մի անհանգստացու վարդապետին, բայց նա գիտեր նա ով է։ Եվ նա գիտեր թե նա ինչ էր ուզում, եւ նա գիտեր թե ումից էր ուզում, եւ նա գնաց եւ իր բաժին օրհնությունը վերցրեց Հիսուսից։ Հիսուս ասեց, լավ չի վերցնել Երեխաներից հացը եւ տալ շներին։ Ուղիղ տեքստով այդ կնոջ ասես դու շուն ես։ Դու հեթանոս ես, որտեվ հեթանոսներին շուն էին անվանում։ Բայց նա ասեց իմ շամփայը տուր ինձ։ Որտեղ շներն են կերակրվում իրենց տերերից ընկած հացով։ Իրանց տերերի սեղաններից ընկած հացով նրանք կերակրվում են տուր իմ փայը ինձ։ Այլ խոսքերով ասած ես իմ բաժին օրհնություն եմ ուզում։ Դա ինձ ա պատկանում։ Եվ սա բնավորություն է թանկագինս։ Եվ վերջում, եթե դու քո բաժին օրհնությունը վերցրել ես, եթե դու քո բաժին օրհնության վրա ես, օգնիր քո կողքինին, օգնիր մարդկանց, որ նրանք նույնպես հասնեն իրանց օրհնությանը, ինչպես այդ Թոմաս Էդիսոնի մայրը բարձրացրեց։ Եվ ով գիտի, Միգուցե քո անուն ազգանունը գրվի այդ մարդու կյանքի պատմության մեջ ոսկի տառերով։ Եվ դու կլինես այդ մեկը։ Դա որոշում է, սիրելիս։ Արի կանգնենք։ Դա որոշում է։ Որոշում է լինել յուրահատուկ։ Որոշում է լինել բարձրացնել մարդկանց։ Դա որոշում է, երբ որ դու ինքդ քեզ կասես։ Երբ որ դու ինքդ քեզ կասես, ես մարդկանց թևերը կոտրող չեմ լինի, ես նրանց բարձրացնող կլինեմ։ Ես կոգնեմ, որպեսզի նրանք բացահայտվեն։ Եվ կապ չունի թե դա ով է, քո երեխան է, քո հարևանն է, քո քույրն է, քո եղբայրն է, քո ծնողն է, օգնիր մարդկանց ինքնա բացահայտվեն, օգնիր մարդկանց, որպեսզի նրանք նույնպես ժառանգեն այն, ինչը դու ունես, դա օրհնությունն է։ Աստված նպատակ ունի քո համար, Աստված երազանք ունի քո համար եւ Աստված տեսիլք ունի քո համար։ Հասիր դրան, վերցրու դա, կրկնապատկվիր, ավելացիր, շարժվիր Աստծո մեջ և ժառանգիր այն, ինչը որ պատկանում է քեզ, հանուն հոր, որդու և Սուրբ Հոգու և թո եկեղեցին ասի, ամեն, հալելույա։ Հիմա նորից անելու ենք սա, թո ձեռը դիրքով վրա և ասա, իմ բաժին օրհնությունը, Իմնա, ձերիս տեր կայնի նրան, ինչը որ քոննա, բաց հայտիր դասո մեջ, որովհետև նորից ինչ առաջ որ ասում էի, որ ինչքան որ բաց հայտում ենք Աստծուն, մենք բաց հայտում ենք ինքներս մեզ, բաց հայտիր Աստծուն և իմացիր ու հասկացիր, որն այդ օրհնությունը, որն այն օրհնությունը, որը քեզ ա պատկանում, բաց հայտիր և դարձիր պատճառ, դարձիր Աբրահամ հովթերի համար, Դարձիր Թոմաս Էդիսոնի համար մայր, ով որ կհավատա
իր որդուն կհավատա այն տկարին, որ ամբողջ աշխարհը ասում է, ոչ նրա մոտ չի ստացվի, բայց դու բարձրացրու։ Բարձրացրու։ Ես ուզում եմ, գիտես, ես ուզում եմ, որ երբ որ ես լքեմ այս կյանքը, ու ես կլքեմ այս կյանքը օրերից մի օր, գաղտնի չի, չէ՞ որ մենք բոլորս մահանալու ենք։ Գաղտնի չի, չէ՞ որ մենք բոլորս ծնված օրվանից մահվան հերթի ենք կանգնած։ Ու ես ուզում եմ, երբ որ ես լքեմ այս կյանքը, իրականում գոնե մի քանիսի կյանքի մեջ գրված լինի Հրայր Սուքեսյան, որ օգնեց բարձրացնել, բացահայտել, եւ ես ուզում եմ, որ քո բոլորիս անունները այստեղ այդպես գրված լինի, դաջված լինի մարդկանց սրտերի մեջ, մարդկանց կյանքերի մեջ, այն կյանքի պատմության մեջ, որ երբ որ նրանք խոսան քո մասին, նրանք ասեն ինքը հավատաց, ինքը օգնեց, ինքը բարձրացեց, ինքը աղոթեց, ինքը չթուլացավ։ Ամեն։ Սա որոշում ասիրելիս, սա բնավորություն ասիրելիս։ Հալելույա։ Ես հիմա կուզենամ, որ մենք աղոթենք։ Աղոթենք, որ Աստված օգնի մեզ, որ մենք բացահայտելով իրեն այդ անսահման սերը, անսահման օրհնությունը, բացահայտելով իրեն, բացահայտենք ինքներս մեզ, եւ Աստված օգնի, որ մենք տեսնենք այն մարդկանց, ովքեր որ մեզ շրջապատում են։ Սիրենք, բարձրացնենք եւ միասին ուժեղանանք, զորանանք եւ վերցնենք այս երկիրը, այս քաղաքը Հիսուսի համար։ Ասա ամեն։ Երկնային Տեր, մենք քո առաջ ենք նորից, որտեղ ուրիշին չունենք, միայն քեզ ունենք, Կենթանի Աստված, եւ մենք աղոթում ենք Տեր, որ դու օգնես մեզ, որ մենք ինքներս մեզ բացահայտենք, որ մենք ճանաչենք ով ենք մենք, ճանաչենք թե ով ես դու, քո բոլոր անկյունները, թե որ դու շատ անկյուններ ունես, դիմնագագրան են մոյ Բոգ։ Հալելույա։ Եվ մենք ուզում ենք Տեր, որ դու օգնես, որ մենք բացահայտվենք, որ մենք Տեր կայնենք այդ օրհնությանը, որը մերն է, այն բաժին օրհնությունը, որը ինձ ա պատկանում, որը մեզ ա պատկանում, Տեր, մենք կարողանանք Տեր կանգնենք, դատկենք, որպեսզի կարողանանք նույնպես օրհնություն լինել, Տեր, ինչպես որ քո ծառաներն էին, ինչպես որ դու ես, Տեր իմ Աստված, դու ուզում ես, որ քո եկեղեցու միջոցով հայտնես քո փառքը, հայտնես քո զորությունը, քո սերը, օգնի մեզ, Տեր, չթուլանանք, օգնի չնահանջենք, հլ ամեն ժամանակ առաջանանք, շարժվենք, գնանք ու չօգնենք, եւ քո անունն էլ փառավորվի, Հիսուս Քրիստոս, հանուն հոր որդու եւ Սուրբ Հոգու, հալելույա, ամեն, հալելույա, հալելույա։ Սիրելիս, եղիր որոշման մարդ, եղիր բնավորության մարդ, եղիր չթուլացող, եթե ամբողջ աշխարհն էլ ասի, որ քո մոտ չի ստացվում, բայց եթե դու գիտես, թե դու ով ես, եթե դու գիտես, թե դու կյանքից ինչ ես ուզում եւ ումից ես ուզում, եւ եթե ամբողջ աշխարհն էլ ծեփի քո բերանը, նույնիսկ Հիսուս Քրիստոսի շրջանակից, գնա եւ վերցրու քոնը, որովհետեւ դա քեզ ա պատկանում։ Ես օրհնում եմ քեզ, սիրելիս, որ դու ձգտումը ունենաս եւ երբեք չթուլանաս։ Պարզիր քո ձեռքը եւ թող Տերը օրհնի քեզ ու պահի քեզ, թող Տերը պայծառեցնի երեսը քեզ վրա եւ ողորմի քեզ, եւ թող Տերը բարձրացնի իր երեսը քեզ վրա եւ իր խաղաղությունը տա քեզ, եւ Հիսուս Քրիստոսի շնորհքը եւ Հայր Աստծո սերը, Սուրբ Հոգու հաղորդությունը ամեն մեկիս հետ լինի, եւ թող եկեղեցին ասի ամեն, հալելույա, հալելույա։ Այո, արժի Տիրոջը ծափարել, արժի, հալելույա Տեր, ով ծափարությունները քեզ, փառքը, պատիվը, զորությունը, մեծարանքը, ամբողջը քեզ եւ միայն քեզ, որովհետեւ դու արժան ես Տեր փառավորվելու ամեն մեկիս կյանքում, հալելույա։